Հիշելով Երեմիա մարգարեի խոսքը, որ կապված է 31-րդ գլխում 15-րդ համարեն, որ գսե «Խուժմը լսվեցավ Ռամայի մեջ, ող հեծի ձանք և լացուցոց դառնակին, Ռաքել իր զավակներուն համար գուլար և մխիթարվել չէր ուզեր, քանի այլևս անուն չգային»։ Այս խոսքը, ասենք որ արտված էր Երեմիայի մարգարեի մեջ, գպատմե թե ինչպես Օրմը, երբ որ Պապերոնյան քերության ժամանակ ժողովուրդը հրեաստանենը սկսավ աքսորվել և Ռամայի շուրջ ասավ, այնտեղ Ռաքելը, որ թաղված էր դուրսը Մարիսներուն տակը, իր ոսկորներն անգամ լացին, գսեք, պատկերավոր ձևով։ Սիրելիներ, մենք մեր կյանքի մեջը գրնանք աքսորվիլ, գրնանք աքսորվիլ մեր հայրենիքեն։ Եվ մեր հայրենիքը ուր է? Ամերիկան, Լիբանանը, Սուրիան, Պարսկաստանը, Իրաքը, Հայաստանը, ուր է? Մենք որպես ազգ ունենք հայրենիքը և կգոչվի Հայաստան։ Բայց մենք դժվախտաբար հայրենիք են երկու ենք, ուրեմն հայ չենք, ոչ ենք սիրելներ, որովհետև ուր հայ կա, ուր հայու հոգի կա, ոն Հայաստան կա։ Բայց այդ չէ մեր հայրենիքը միայն, մենք նաև որպես հոգևոր մարդիկ կամ Աստուծո ներդրող մարդիկ ունենք մեր երկնավոր հայրենիքը, և ադիգա արքայությունն է։ Բողոս Արաքյան գսե, մենք այս աշխարհի մեջ բանդուղտ ենք, բանդուղտ հասնելու համար հայրենիքին, և այդ հայրենիքը դիրոջ հանգիստ է բոլորիս համար խոստացված սիրելուներին։ Գշարունակենք 19-րդ համար։ Հերովտեսի մահեր ետ կհա դիրոջ հրեշտակ Եգիպտոսի մեջ, Հովսեփի երևցավ Երազիմը մեջ և ըսավ, և առ Մանուկ ու Ամոր մայրը և վերադարձին Իսրայելի երկիրը, որտեղ Մանուկը ըսպանելու զոհները մերան։ Դարձյալ հրեշտակ երևցավ և ըսավ վերադարձին։ Հովսեփ ելավ առավ Մանուկ ու Ամոր մայրը և վերադարձավ Իսրայելի երկիրը, սակայն երբ ասեց, որ արքեղայոս թակավորած է Հրեաստանի վրա, իր որը հերովտեսի դեղ, հոն երտանու վաղցան։ Ով է արքեղայոսը? Արքեղայոսը սիրելիներ Քրիստոսի առաջ 4 տվականին տակավորած է, մինչև Քրիստոսը ետ 6 տվական, այսինքն 10 տարի Հրեաստանի վրա տակավոր էր, և այս 10 տարիները սիրելիներ պավարար էին, որ արքեղայոսը իրականության մեջը ինքը մեծ ոչրակորս դարնա։ Գիշեք ասի, որ իր հայրը, հերովտեսը, եվ որ կահիվրան ստավ երեկ հերովտես պատեց, ճարտեց։ Արքեղայոսը ինք, եվ որ կահիվրան ստավ Երուսաղեմի Հրեաստանի ամենեն իմաստու մարդիկը 3000 հոգի ճարտել նվավ։ Հովսեփը ատորամար վաղցավ, վաղցավոր ասիյալ արյունարկու է, անորամար տարձյալ հրահանգարապ աստուցմ է և փոխարակ երտարու պետլեհեմ, այս ակամ գերտա Հրեաստան սիրելիներ, Նազարետ քաղաքը, Կալիայի գոմերը, և եկավ բնագեցավ Նազարետ քաղաքի մեջ, որպեսի իրականորա ինչ որ դերը գսեր մարկարեններ միջոցավ, Հիսուս Նազովրեցի թակավոր հրեից, այսինքը Հիսուս Նազովրեցի հրեաներու թակավոր։ Նազովրեցի պարը, որ Մատթեոսի այս ավետարանի մեջ են արդված է, հետաքրքրական այն է, որ հինգը դագարանի մեջ ոչ մենք դեղ չէ իշված։ Եվ ինչ որ ինքը գսե Մատթեոս ավետարանիչը, մեզի համար իրականության մեջ և զարմանալի է, և մանավանդ անհստակ է, որ ինչ սեր ուզ է Նազովրեցի, որովհետև մարգարեները չեն իշած Նազովրեցի պարը, մանավանդ Նազարետ քաղաք անգամ երբեք չէ իշված։ Բայց մեկնաբաններ գսեն, որ Մատթեոս ավետարանիչ ուզե պարախաղմը անել, Նազիր պարը կա, Նազիր, և Նազիր կնշանակե եբրայերենով արմատ։ Հետաքրքրական է սիրելիներ այս արմատ բացատրությունը, որովհետև եթե գարտանք Եսայի մարգարեին 11-րդ գլխու առաջին համարը,
Հոնդեղը գսե մարկարեն որ հեսեի ունեն արմադեն շարավիրմը բիդել է և անոր արմադեն ընձյումը բիդի ուսնի։ Այս արմատ պարը, որ ասինք նազիր բերշանակ է, հերևս Մատիոս ավետարան չէ ինքը պարախաղգն է, ասելու համար որ նազովրեցի բիդի գոչվի, այսինքը նազիր բիդի գոչվի, որդև Հիսուս ինքն է արմատը, ինքն է Դավիթի սերունդեն ելածը, ինքն է այն, որ Աստված խոստացած էր, որ պիտի ելնե։ Ահավասիք սերիներ, Հիսուսի երկրավոր կյանքի առաջին անկրվանը, այդ խոսքով մանկությունը մինչև այն դեղը, ուր որ եկող գլուխերն սկսյալ պիտի տեսնեն, թե Հիսուս ինչպես արդեն մեծացած է, ինչպես կներկայանա Հովհաննես Մկրտիչի, կմկրտվի, անապատի մեջ ինչպես կփորձվի և այլևս կսկսի իր քարոզությանը։ Հիսուսի քարոզությունները այնքան կարևոր պատկաններ ունի փոխանցել ենք մանավանդ այսօր մեզ ադրողներս սիրելներ։ Եվ որ Հիսուսի քարոզությանց ամդիմի, հոն պիտի տեսնենք, որ ամեն մեկ խոսք Հիսուսի մեր կյանքի հայելին է, հոն մենք մեր կյանքը պիտի տեսնենք, ամեն մեկս։ Հիսուսի այս խոսքի մեջ կամ այն խոսքի մեջը պիտի դուք տեսնեք դուք ձեզ, պիտի տեսնեք մենք մեզ, որովհետև Հիսուսի խոսքերը ոչ թե միայն քաղցր խոսքերը, քեղեցիկ խոսքերը, այլ Հիսուսի խոսքերը կյանք են, Աստծո խոսքը կյանք տվող խոսք է։ Եվ սիրելիներ, քեղեցիկ խոսքը մգա որ գսե, եթե դու քեդին նայիս, գրնաս սահին, եթե մարդոց նայիս, գրնաս շվարին, բայց եթե Աստծո նայիս, կփրկվիս։ Մեր կյանքը լեցուն են զանազան տեսակի adventure-ներով, արկածախնդրություններով, բայց Հիսուս կուզե մեր կյանքին մեջ մտնել։ Հիսուս Աստծո որդի որպես պատմության մեջ մտավ, մարդ դառնալով, մեզի պես մարմին ստանալով։ Հիսուս հրեշտակ չեղավ, Հիսուս մարդ եղավ։ Ինչու՞, որովհետև ասի, հրեշտակները մեր ծառայության համար դրված են։ Եվ մենք որպես մարդ մեծ շնորհք ունինք, Աստված որո՞ւ ասավ, որ մեր պատկերին և նմանության համաձայն մարդը ստեղծենք, հրեշտակներուն համար, թե ոչ մարդուն։ Որովհետև սիրելիներ, մենք Աստծո քով մեծ արժեք ունենք։ Չցկենք, որ աշխարհը մեզ խաբե, չցկենք, որ մեր կյանքի հերով տեսները մեզ խաբեն, չցկենք, որ մեր եսը խեղդե մեզ, չցկենք, որ մեր մեջը բույն դրած հաճույքը, առավելությունները, ունեցվածքը մեզ Քրիստոս է ներածնել։ Նորեն գսեմ, Հիսուս չսավ, որ խաղաղ կյանք պիտի ապրիք, այլ Հիսուսավ ինձի եկեք և ես ձեզ խաղաղություն պիտի տամ։ Չկարծեք, որ քրիստոնյա եթե ելնանք, կնշանակե, որ առանց արդյունքի կյանք պիտանք, այդ երբ քրիստոնյա ելնանք, իսկապես Հիսուս ինձ քո արդյունքը կկչորցնե։ Եթե քրիստոնյա ելնանք, իսկապես Հիսուս ինձ կխաղացնե։ Ինչպես որ երբ մարդու հանգիստ մարդումը դեմքը գտեսնեք, ինչ կսեք, այս մարդը հրեշտակի կնմանի։ Կամ ճիշտ հակառակը, եթե ալիմոցված մարդ մտեսնեք, կսեք, որ այս մարդը սատանայի կնմանի, կազանի կնմանի։ Այնպես մաքուր բանիք մեր կյանքը սիրելիներ, որ մարդիկ երբ մեզ տեսնեն, Հիսուսի խոսքին համաձայն, որ Մատթեոսին արտված է, երբ մարդիկ ձեր լույսը տեսնեն, թող փառք տան Աստծո։ Եվ այդ փառքը սիրելիներ մարդու դեմքին գճանակայթե։ Ինչու համար սուրբերուն գլխում վրա լույսը վսակ կա, որովհետև իրենց մաքուր հոգին դուրս կճարակայթ են։ Եվ սիրելիներ սուրբերը երկնք են իջած մարդիկ չեն, հրեշտակներ չեն, սուրբը մենք ենք բոլորս, սուրբ կնշանակե որովհետև մաքրված, սուրբ կնշանակե զատված, և մենք մաքրված ենք, զատված ենք Աստծոս ժողովուրդ դառնալ։ Հիմա ոտքս է սիրելիներ, որ մենք կարենանք մեր այս սերդողությունները օգտագործել ամուր զորեղ վստահություն ունենալու
Աստծո նկատմամբ, Քրիստոսի նկատմամբ, մեր կյանքերը մաքրելու, իր արու նկատմամբ մեր վերաբերմունքը փոխելու, խոնարհեցնելու իր արու նկատմամբ մեր անձերը, որովհետև եթե դերերուն դերը, թագավորներուն թագավորը հաջեցավ խոնարհել երկնքեն, իր ծնունդով սկսյալ, մսուրի մեջ ծնելով և ոչ պալատներու մեջը, և իր ամբողջ կյանքը խոնարհությամբ անցնելու մինչև իսկ ձրին և աշակերտներու ոտքերը լվան, որքան ավելիով ուրեմն մենք նաև կգտնանք Հիսուսի մեսը լավ։ Եվ համանացեք սիրելիներ, աշխարհը չի փոխվի, եթե մենք փոխվենք։ Օրմը Թերեզա մոր, Մադրե Թերեզային գարցնեն, ի՞նչ բանն է, որ պետք է փոխվի եկեղեցու մեջ, որ ավելի հետաքրքրական դառնա, արարողությունը, պետք է շարականները գարչնան, աղոթները տակմանվին, ի՞նչ, շենքը պետք է փոխվի, լույսերը ավելնան, գիտար, չուտակ, դաշնակներն, ի՞նչ պետք է դառնա, գիտեք ինչ կպատասխանե, գսե եկեղեցին փոխվելու համար, պետք է ես և դու փոխվինք, եթե ես և դու փոխվինք, սիրելիներ, մեր կյանքը կփոխվի, եթե ես և դու բադարակին ես, ժամերկուտներին ես, դոնագադարուտներին ես, այս եկեղեցին դուրս ելնենք, Աստծո տաճարին դուրս ելնենք, մորոքված, մենք կգնանք հրաշքներն, մենք կգնանք աստծո փոխել, մենք կգնանք մեր կյանքը փոխել ամեն բանի առաջ, որովհետև սիրելիներ, մանանեխը գսե Հիսուս, այսինքն խարդալը կամ մաստրդը, մաստրդի սիդը, բզդիկ, բզդիկ է, շատ բզդիկ, բայց երբ ծանես օղի մեջը, հսկա ձարիկը վերածվի, և թրջուներ մուկան պույն գտնեն։ Մենք եթե այդպես հավատ ունենանք փոխվելու և փոխելու, հավատացեք, որ զորանան, կշատնան։ Երևակայինք, որ հիմա բոլոր մոմը, ցերկս մոմը, լաբարած մոմը, եթե դու գալ ունի ցերկը մարած մոմեր, և ամեն մեկը մոտենակ և իմ մոմես վարեք, իմ մոմիս լույսին զորությունը գնվազի, ոչ, ընդհակառակը ավելի գավելնա, որովհետև ձեր մոմերն ալ գվարի, ձեր մոմերն ալ գլուսավորվի, այլ խոսքով սիրելիներ, եթե մենք որպես ազգ, որպես քրիստոնյաներ, իրարու փարիք լինելով կարողանանք փարսացնել, իրարու փարիք լինելով կարողանանք Քրիստոսի առաջ շնորհել, արդեն մենք կգնանք մեր կյանքերը մաքուր կյանքի վերածել, որովհետև սիրելիներ, ամեն անգամ որ հավասի երրորդ մեր սերունդությունը, այսօր գրեցնեմ, որ ավելի լեցված ենք, կնշանակի որ Աստծո ավելի գաված ենք մեր սրտերը, և ամեն մեկս եթե կարենանք Աստծո խոսքին համար մեր հարազատը, մեր ընկերը, մեր բարեկամը, մեր տրացին, մեր զավակը, մեր ամուսինը կամ գինը բերել առաջնորդել, ոչ թե լսելու համար գրոնավորի խոսքը, կապիցի, այլ լսելու համար Աստծո խոսքը և փոխվելու մանավանդ, այն ադեն հավատացեք, որ դուք որպես քրիստոնյաներ, մենք որպես քրիստոնյաներ յուրաքանչյուրս մեր բարդականությունը կատարած կլինի։ Եվ չմոռնակ, եթե մենք կարենանք մեկ հոգի կյանքը Աստծո մոտեցնել, Քրիստոսի մոտեցնել, Քրիստոսի սիրով լեցնել, հավատացեք, որ կնշանակի, որ աշխարհի մեջ քաղցր կյանքը ավելի ցուցած կլինի։ Եթե ամենտեղ չար բաներ շատ կտեսնենք, եթե գտեսենք, որ չարերը շատ զորավոր են, պատճառը գսե ռուս շատ մեծ կրողմը, գիտեք ինչ է, որովհետև փարիները կովկովի չեն, եթե փարիները կովկովի ելան, չարերը չեն գրնա զորավորովնան, և դուք փարի եք, դուք Քրիստոսով զորավոր եք, և այս զորությունը մի շարունակեցեք, ամեն։ Կարծեմ նորեն ժամանակ չեղավ հարցնելու, մեծապես ձեզնե պիտի խնդրեի, որ եթե մենք նապանություն ունենք, եթե այսինքն ուզեք մեր սերվողությունը դարբեր ձևով ընտանա, կամ եթե հարցեր ունենք, թուղթի վրա միշտ գրեք ինձի դակ, ես այդ մասին նաև մտածեմ, բոլորս միասին մտածեմ, եթե կոմենտներ ունենք, ասելիք, ոյ մեկ արարություններ, շատ սիրով պատրաստ ենք լսելու, որով ձեր սիրելներ, այստեղ մեր հավաքը մեկ նպատակ ունի, բոլորս միասին հովքովի, ցերկ-ցերկի, սիրտ-սիրտի տված առաջնորդվի Աստծուն։ Շատ լավ, դեր որ միա երկենք միասին հոլորս, հետո մի
դի կարտան գավադով ոստովանին արկա երկնավորը շարագանի էչի մեջը և հայրներով կպատեն մեր այսօրվան հոգևոր սերվորը։ Ayrıca
Աստծո պարգ եւ կողոցում ուտանք, որ գրգին անգամ միասին գավաքվին, Աստծո խոսքը սերդերու համար։ Նախքան մեր այսօրվան 4-րդ սերդողության անցնիլը, միասին մեր աղոտքը ունենք եւ հետո կանցնենք մեր հավաքական սերդողության Աստծո խոսքին։ Հրամեցեք ոտքի, միասին հայրմերը ասենք. Օրդնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս, ամեն, հայր մեր, որ հերքինս ես, սուրբ Եղիցյան քո, Եկեսցյար կայրություն քո, Եղիցին գամ քո, որպես հերքինս եմ եկրի, զգաց մեր հանապազոր, դուր մեզ այսօր, և թող մեզ զվարդիս մեր, որպես եմ մեկ տոմ մերոց վարդապնած, և մի տարիրս մեզ եմ փորձություն, այլ հրգյած մեզ չարել, Զիգոյար կայթյուն և զորթյուն և բարգ ավիդյան սամիրինց ինոմեն։ Իմ աստություն, որ Իսուս, դուր ինձ իմ աստություն, դսպարից որել և խոսել և գործել, առաջի կո համինայն ժամ, իչար խորրդոց, ի պանից և ի գործոց, հրգյազիս և որ միար պարորածոց և ինձ պազմամենիս։ Ամեն։ Հրամեցեք։ Բոլոր ծերծերքի մեջ ստուգտեր ունիք, միասին Սաղմոսը պիտի գարտանք, 23-րդ Սաղմոսը դերն է իմ հովիվս։ Կխնդրեմ, որ վատահական օրեն չեն, որ ընտրված են այս բաժինները, այլ Սուրբ Կրկի մեր այսօրվա սերդողության հետ կապ առնչություն ունեցող, անորամար պիտի խնդրեմ, որ շատ ավելի գետրոնացած գարտանք, նույնիսկ բոլոր շատերը ձեզ մեկոց գիտեն այս Սաղմոսը, և պիտի տեսնենք, որ սերդողության որքան գաբ ունի։ Միասին գարտանք. Դերն է հովիվս, ուստի հոյվ է պանի գարողություն միտի չուրում։ Անկստարար չուրերում իսկատանի, գվերանորոքեզիս և ուղիր ճամպադերը գարաչնորդե, որբեսի իր անունը պարավորվի։ Նույնիս եվ որ մանստվեր ծորերենք հանցնիմ, չարիքեմը չեմ վախնար, երբ կանի թուն իմ հետս ես։ Կանի ծուվըտ զիս կարաչնորդե և կավազանը գվաշտպանել, ես ինձիքս աբահով գսկամ, ինձի խնջույքի սեղանգը բադրաստես, թշտամիներուս աչկին աչև, իպրեր բալի հանշավով յուղով գոծես կրուխս, և պաճայս մինչև վերանգրեցնես, դեր վստահեմ, որ պարությունը և շնորկը ապագասի երլան վրայես, որպես իմյանքիս ամբողջ դեպողության դաճանի մեջ բնագիմ։ Ամեն, դերը ինքն է մեր կյանքի ապավենը և հովիվը, ինչպես որ ոչխարները իրենք առաջնորդության պետք ունին, առանց հովիվի ոչխարները գմոլորին, գշեղին և չեն գիտեր վերադարձի ճարպանները, այնպես ան մենք առանց դիրոջ, առանց Քրիստոսի գմոլորինք և չեն կրնարդարնալ դեր։ Եվ ինչպես որ ոչխարը ինք հովիվին գվստահի, մենք ար մեր գյանքերը սիրելիներ, Քրիստոսի է, որ պետք է վստահինք, Աստուծո պետք է վստահինք, որպեսի կարենանք Աստուծո առաջնորդած ճանապարհի մեջ ենք ալել։ Աշխարհ այսօր մեզի զանազան ճանապարհներ ցույց կտա, բայց դիրոջ դված ճանապարհը ուղիղ է, որովհետև դերը ինքն է մեր հովիվը և դերը ինքն է մեր ճանապարհը, ինչպես ասավ, ես եմ ճշմարտությունը, կյանքը և ճանապարհը։ Այստեղ պատահական չէ դրված, ես եմ ճանապարհ, ճշմարտություն և կյանք։ Հիսուս ինքն է ճանապարհը, իր միջոցով մենք կարելի է հասնել ճշմարտության։ Երգենք մեր շարականները այսօրվան և հետո կանցնենք մեր Սուրբ Գրքի սերդողության։ Առաջինը նվիրված է Աստվածամոր, ուր գսվի, որդուն ով Աստվածամայր, անջարելի գերբով, որ լույսի մայր ես, անսկիս որդին, ասկիս չունեցող որդին, այսին Քրիստոսը ձնար, բնագարան եղար, որքան գեղեցիկ բար է, Աստվածամայրը բնագարան եղած է որդին, և որքան ճշմարիտ է, որ մենք ալ այսօր որդին բնագարանները ըլանք։
նաև թունգս է երկրորդունի մեջը դաջար եղար Աստուծո անին, հարցյալ Քրիստոսի դաջար եղար, բողոսարակյանն է որ գսը չէ, մենք Սուրբ Հոգին դաջարն ենք, հետևաբար մեր մարմինները պետք է այնքան մաքուր բահենք, այնքան սրբությամբ բահենք, որ դառնան դաջար Աստուծո, իսկ երրորդունը բոլորի սրբության մայրը, որ քո արքանդիտ մեջ գրեցիր անդաներին, այսինքն Քրիստոսը, անոր համար մենք ամենքս կմեծացուցանենք, կպարապորենք, կպարապանենք։ Փորձենք երգել ծանոթ երգը, շարական է, անոնք որոնք գիտեն, թող իրենք լավ ծեմով երգեն։ Միասին երգենք։ Զանջարելի լուսո մայր, Եվս Արնված է պատարակեն, իրականության մեջ ավելի ծանոթ է բոլորիս վստահեմ, և գխոսի թե ինչպես, երբ որ Քրիստոս մեր մեջ հայտնվեցավ, Աստված մեր մեջ բազմեցավ, բոլորիս խաղաղության ձայնը հնչեցավ, որ մենք բոլորս ալ իրարու հետ հաշտվինք։ Գիտեք, մեկնության ընթացքին պիտի դեսնենք հաջորդող շաբաթներուն, Հիսուս սկսե, երբ պատարակ կմատուցանես, Եվ հիշես, որ եղբայրդ քեզ մեն եղացեր է, ծկե պատարակդ և կնա նախ հաշտվե եղբորդ հետ։ Այս երկը ճիշտ այդ հաշտության երկն է, որ եկեղեցին իրարու հետ հաշտվելով, համբույր սրբրելով իրարու հաշտության, խաղաղության ողջույնը դալով, համբույրը դալով, եկեղեցին մեկ կլա, կմիանա Քրիստոսով։ Փորձենք մեկ անգամ եւս այս Քրիստոսի մեջ երկը վերաարտնացնենք մեր սրտերու մեջ։ Christos image per hightness of հաջորդ էջը մեր այսօրվան Սուրբ Գրքի մեկնության բաժինն է, մենք սակայն այսօր պիտի մեկնենք երրորդ գլխու, Մատթեոսի երրորդ գլխու 1-12 համարները միայն։ Հաջորդ շաբաթ պիտի տեսնենք 13-րդ համարը սկսյալ։ Մենք սիրելի եղբայրներ և քույրեր, երեք շաբաթներու ընթացքին տեսանք Հիսուսի մարտահամարը, թե Հիսուս, որ ազգեն ծնած էր, որ ուսեր ունդեն էր, հետո տեսանք, թե Հիսուս ինչպես ծնավ, ինչպես հրեշտակը խոստացավ, խոստացված զավակի մասին խոսեցավ, Մարիամե և Հովսեփե ծնավ,
Հոսեփ եղավ իր երկրավոր հայրը, Մարիամ եղավ իր մայրը բնակարանը Աստվածորդուին առանց սեր մի հղանալով սուրբ օքեն հղանալով եւ Հոսեփը երկրի վրա պաշտպանության որպես հայր դրվեցավ Հիսուսի հետո դեսանք թե ինչպես մոքերը այցելության եկան Հիսուսի դեսանք թե ինչպես Հիսուս Եգիպտոս բարձվեցավ որպեսի Հերոդես թագավորը չսպանեզինք եւ ապա թե ինչպես վերադարձավ Եգիպտոսը Այս անգամ պիտի տեսնենք թե Հիսուս որ այլևս մեծած էր եւ պիտի սկսեր իր առաքելության Իր առաքելությունը պատրաստող մարդը դիմացեն եկավ եւ այդ մարդը գոչվեցավ Հովանես Մգրտիչ Գիտեք սիրելիներ մեր այսօրվա կյանքեն որ երբ թագավորը իշխանը նախակահը նախարարը կամ մեծ մարդը Բիդի այցելը երկիրը անպայմանորեն սկիզբեն ամիսներ առաջ լուր գել է ինտերնետի վրա հերադեսիլներեն ցայնասպյուրներեն ամեն դեղ ֆլայերներ գծրվին որ այսինչ մարդը պիտի գա որ այսինչ նախագահը կամ իշխանը կամ տակավորը պիտի այցելե եւ ամբողջ թերթերը լրատվական բոլոր միջոցները տակն ու վրա գլան լուրը տարածելու համար Եվ բոլորն էլ ժողովուրդ անգամ գսպասե որ այս եգողը ինչ նորություն պիտի բերե երկրին կամ ինչ համաձայնություններ պիտի գնկվին երկիրներու միջև խաղաղության ինչ պայմաններ պիտի ստորագրվին եւ հանգարձանպես կպատահի որ այդ մարդը դվյալ իշխանը կամ մեծարուստը կամ ովևէ այդ բաշտորականացը գուկա երկիր երբեմն այնպես կպատահի որ Գարգ Մհամացայնուներ համացայնություններ գգնկվին, բայց երբեմն գបադայի նույնիսկ որ անորքալը ավելի վնաս կփելե ժողովրդին, քան թե շատ։ Հիսուսի քալոստը ինտերնետներով չհայտարարվեցավ, ոչ էլ հերատեսիլով։ Հիսուսի քալոստը մենք տեսանք արդեն գլուխներ առաջ, որ հրեշտակներով փարապանանքով սկսավ։ Հրեշտակները ավիդեցին Նախ ավիդեցին Մարիամի, որ զավակ պիտի ծնի։ Ավիդեցին Հովսեփի, որ չվախնա Մարիամը գին առնի։ Ավիդեցին մոգերուն, որ հերավոր արևելքեն է գալ։ Ավիդեցին հովիվներուն, որոնք ացին իրենց ընձամբերին։ Ավիդեցին բոլոր մարդոց։ Եվ նույնիսկ երկնքի հրեշտակները իրենք ուրախացան եւ բարքի բարձուս երկեցին։ Եվ հավասիկ այդ նույն ավիդիսի քաղաքարով, նույն ոգիով այս անգամ Երգիր գուկա Հովանես Մգրտիչ գոչված անապատական մարդը մարդը որ ոչ գեղեցիկ սկեստ ուներ ոչ գեղեցիկ դիմակից ուներ ոչ սանդրված եւ օծված քոլոնիա տրված դիմակից ուներ մարմին ուներ այլ մարդը որ եթե այս տարուն հանդիպեր մեզի մենք պիտի ասենք այս մարդը քիժ է խենթացեր է հրեշ մնա Երևակայեցեք մարդը, որ ուղդի մազե հակած հակուստ ունի։ Երևակայեցեք մարդը, որ փոբիկ է։ Երևակայեցեք մարդը, որ մորուկ, երկար մորուկ ունի, չի ազիված, թափթփած մազեր ունի։ Եվ դակավին մարդը, որ ոչ Մեկդոնալդ կուտե, ոչ Jack in the Box կուտե, ոչ In-N-Out կուտե, ոչ էլ ոյ մեկ տեսակ դոլմա սարմա կամ ոյ մեկ բան կուտե։ Մարդը, որ մարախ կուտե, Եվ վայրի մեղը Ինչ տեսակ մարդ մնե այս մարդը Սակայն մարդ մնե որ ամեն մարդ իրեն գտիմե Եթե քենտի դեղ տրված լար մարդ պիտի չհետևեր Սիրելի եղբայրներ եւ քույրեր Եթե հին գտակարանը գարտանք Պիտի տեսնենք որ Աստված հաջախագի կերպով Իր ժողովրդին գղրգեր մարգարեներ եւ այդ մարգարեները գուկային եւ գխոսեին Աստուծո մասին եւ ժողովրդի գհրավիրեին դառնալու Աստուծո 400 տարի անցած էր մոտավորապես վերջին մարգարեին եթե 5 դակարանի վերջին քիրքը բանակ մի տեսնակ որ վերջին քիրքը մաղաքյան էր մաղաքյա մարգարեին 400 տարի անցած էր եւ լրություն կար Գարձեք թե Աստված չեր խոսեր այլևս մարդոց հետ։
Հագար գորանցյալին ամեն շրջանին Աստված ոչ մեկը մեկ մարգարեն է, նույնիսկ նույն շրջանի մեջ երկու կամ երեք կամ ավելի մարգարեններ դուրս են ածեր։ Եվ Հովհաննես Մկրտիչ անունով այս մարդը գուքար այս անգամ դարձյալ մարգարեներուն պես Աստծո բատկամը բերելու մարդոց։ Եվ նայեցեք, գսե, այդ օրերուն Հովհաննես Մկրտիչ սկսավ քարոզել Հրեաստանի անապատի մեջ ասելով. Աբաշխարեցեք, որովհետև երկնքի արքայությունը մոտեցած է։ Հետաքրական է, մենք շատ լավ գիտենք Հովհաննես Մկրտիչի մասին։ Հովհաննեսը Եղիսաբեթի զավակն էր, և Եղիսաբեթը ասկագանն էր Մարիամի։ Եվ գիտեք շատ լավ, որ նախ Եղիսաբեթը, որ ինքը ամուլ էր և արդեն հառաջացած տանիքի մեջ էր, զավակը գունենա Զաքարիային, Աստուծո խոստումով Զաքարիանը սկիզբը չի հավատար, Աստված իր լեզուն կբաբանցեցնե, չգնար խոսիլ, մինչև իր զավակը գունենա և անունը գտնե Հովհաննես, բայց երբ որ հղի էր, ատկե մի քանի ամիսների հետ նաև հղացավ Աստվածամայրը ինք, և երբ հղացավ Աստվածամայրը և եկավ Եղիսաբեթի այցելության, հետաքրական է, հանկարծ Եղիսաբեթի արկանդի մեջ մանուկը խաղաց սկսեց, շարժեցավ, որովհետև և Եղիսաբեթը ասաց Աստվածամոր Մարիամի, մանուկը, երբ տեսավ քեզ, ուրախացավ. Հովհաննես Մկրտիչը Աստուծո կողմէ ընտրված է, հորովայնէ ընտրյալ մարգարէ է, և անոր համար որովայնին մեջ են, իսկ երբ տեսավ Հիսուսը այս անգամ Աստվածամոր որովայնի մեջ, երկրպագեց։ Հետևաբար Հովհաննես Մկրտիչը բարձ մարգարէ մը չէր, Հովհաննես Մկրտիչը առաջին անձն էր աղարի մեջ, որ երկրպագեց Հիսուսի երկրավոր կյանքի մեջ։ Եվ ասիկա մեծ իմաստ և մեծ խորհուրդ ունի, որովհետև Հովհաննես Մկրտիչը ինքը ջանցավ Հիսուսը նախքան Հիսուսի ծնիլ աշխարհ։ Հովհաննես Մկրտիչը երկրպագեց Հիսուսին նախքան ովևէ մոգերը քալ երկրպագել Հիսուսը։ Եվ անոր համար Հովհաննեսը գոչվեցավ մարգարեներուն մեջ քերակույնը, մեծակույնը, որովհետև մյուս մարգարեները չտեսան Հիսուսը, մինչ Հովհաննես Մկրտիչ և տեսավ Հիսուսը, և նաև իր ձեռքերով մկրտեց Հիսուսը։ Եվ հետաքրական է, որ Հովհաննես Մկրտիչը գսկսի իր քարոզությունը հետևյալ նախատասությամբ. Աբաշխարեցեք, repent, ինչ կնշանակի աբաշխարեցեք, և ինչու համար Հովհաննես Մկրտիչ կբորա աբաշխարեցեք, շարունակությունը, որովհետև երկնքի արքայությունը մոտեցած է։ Հետաքրական երեք բաներ կան այստեղ, աբաշխարեցեք, երկնքի արքայություն և մոտեցած է։ Եկեք այս երեք բաներու մասին նախ մտածենք։ Աբաշխարությունը սիրելին էր Սուրբ Գրքի մեջը, որ ինքը եբրայերեն հունարեն բառն է, հունարեն բառի մեջը մետանոյա, որ իրականության մեջ կնշանակե միտքը փոխել, հունարենով մետանոյա, որ կնշանակե աբաշխարել, հայերեն, կնշանակե միտքը փոխել։ Ինչ կնշանակե միտքը փոխել։ Հովհաննես Մկրտիչ գուքա մարդոց միտքը հրավիրելու, որ փոխեն, ինչ բան է փոխելու։ Մեղքեն փոխելու։ Աստված, երբ որ Ադամը ստեղծեց իր նմանությանը և թրավ թրախտի մեջ, Ադամ և Աստված միասին թեմ թիմաց կխոսեին։ Երբ որ Ադամ մեղանչեց, ինչ լավ բահվդեցավ գսե զնտոց կիրքը։ Եվ երբ որ Աստված եկավ այցելելու Ադամին, ասավ, Ադամ, Ադամ, ուր ես? Ադամ ասավ, դեր, քո ձայնդ լսեցի և վախծա և բահվդեցա։ Բամը մտածենք, Ադամ Աստուծո հետ համարձակ կխոսեր և չեր վախնար, ինչ պատահեցա, որը սկսա վախնալ և փախիլ։
որովհետև Աթամ մեղանչեց, որովհետև Աթամ, երբ որ Աստուծո թեմ հանդիման գեցած կխոսեր, գրնակ դարձուց Աստուծո և կանեց, այլ խոսքով հրաժարեցավ Աստվածային իր նկարագրեն և դարձավ մեղքի քերին, և սակայն Աթամ սիրելիներ չվերադարձավ Աստուծո, ընդհակառակը, երբ որ Աստված Աթամին ասավ, արդյոք գերար այն ծարեն, որ ես քեզի ասած էի, որ չուտես, Աթամ չսավ դեր, մեղա, մեղանչեցի, ները ինձի, չսավ, ինչ սավ, ես չլի, այն գինը, որ թուն ինձի դվիր, անիկա արավ, Աթամ իր հանցանքը չընդունեց, հետո երբ որ Աստված գնոջ հարցուց, ինչու արիր, գինը նորեն իր հանցանքը չընդունեց, եւ չսավ մեղա դեր, ները, որովհետեւ Աստված պիտի ներեր, այլ լսավ, այն օծը, որ թունը ստեղծեցիր, ան ինձի խապեց, այլ խոսքով, ինքևս չընդունեց իր հանցանքը, եւ Աթամը եւ Եվան իրենց հանցանքը որո՞ վրա փերցուցին, Աստուծո, Աթամը ասել ուզեց, որ թուն գինը չստեղծեր, ես չէի մեղանչեր, գինը ասել ուզեց, թուն օծը չստեղծեր, ես չէի մեղանչեր, այլ խոսքով իրենց հանցանքը պարտեցին ոչ թե իրենց մանցին վրա, այլ Աստուծո վրա, ճիշտ ինչպես որ դպրոցական աշակերտը մեղմը կործե, իրենք ասես ինչու իր վրա ես չլի, ընկերս հրավ, ավասիք սիրելիներ, աբաշխարությունը որ Հովանես մկրտիչը չգսե, գուզե մարդոց ասել, ձեր միտքը փոխեցեք, և այն ուղղության մեջ, որ եք, դարձեք այլևս, հագարակ դարձեք, որովհետև հագարակ դառնալ կնշանակի որ ու դառնալ, Աստուծո դառնալ, որովհետև մինչ մենք Աթամով Աստուծո հետ կխոսեինք և հագարակ դարձանք, այս անգամ նոր Աթամով պիտի ետ վերադառնանք Աստուծո, և սիրելիներ, աբաշխարել կնշանակի ոչ միայն խոստովանիլ հանցանքը, որովհետև խոստովանիլը բավարար չէ, այլ մանավանդ կործադրել, որովհետև երբ որ լեզվով կխոստովանիս և սրտով կհավատաս և կկործադրես զղջումդ, այն ադեն աբաշխարությունդ կիրականա, ինչ կարժե, եթե ամեն տեղ որան կանչենք, ես աբաշխարած եմ, ես աբաշխարած եմ, սակայն ես աբաշխարությանս մեջ չմնամ, նույն մեղքերը կործեն, որովհետև աբաշխարությունը սիրելիներ կնշանակի խոստովանիլ և հեռանալ այն վիճակեն, որ Աստված մեզ կհրավիրի այս անգամ բրկության, և եթե հայտնության Հովանու կրքի երկրորդ և երրորդ գլուխները գարտակ, ուր Հովանես Ավետարանիչը յոթը եկեղեցիներուն պատկաններ կուղարկե, դարձյալ կհրավիրի բոլոր աբաշխարության Աստված, որպեսզի այդ յոթ եկեղեցիները, այսինքն ամբողջ աշխարը աբաշխարությամբ զղջումով վերադառնա և հաստատվի բրկության մեջ. Մեկը գրնա հարց տալ, ինչպես մեկը գրնա բրկվիլ, չաբաշխարող մարդը գրնա բրկվիլ, աբաշխարելը սիրելիներ կնշանակի ամբողջական վստահություն ունենալ Քրիստոսի նկատմամբ, եթե աբաշխարես հոգիով, այսինքն եթե վստահիս ամբողջապես քո կյանքդ Քրիստոսի, նույնիսկ եթե մեղավորես կնաս բրկվիլ, հիշեցեք, երբ որ բորնիկ գինը բերին Քրիստոսի դիմաց, Հիսուսի ասին, որ օրենքը կվարդատրեն մեզ կարգոծել և սպանել գինը, Հիսուս դարձավ ինչ ասավ, առաջին ամեղը ձեզ մեկ քարը թողնել է, և մարդ չհամարձակեցավ քարնել, և գնոջ ասավ քնա, և նույն սխալի մեջ մի նար, և գինը վստահեցավ Քրիստոսի և բրկվեցավ, նույնպես, երբ որ Հիսուս խաչին վրա էր, և աջ կողմի ավազակը զղջաց, հավատաց Քրիստոսի, վստահեցավ Քրիստոսի, ամիջապես անիկա արդեն իսկ փրկվեցավ. Գործկարակելոցի մեջ էլ կգարտանք սիրելիներ, որ Քրիստոսի հավատալով ամեն ինչ կարելի է լինել. Օրինակ, երբ Բողոս և Շիղա Ֆիլիպեի մեջ բանդարկված էին, եթե գարտանք գործկարակելոց կրկի 16-րդ գլուխը, այնտեղ հստակ կերպով առաքյալները գսեն, 16-րդ գլուխ 31-րդ համարը, գսեն,
Դեր Հիսուս Քրիստոսի հավատա եւ ամբողջ ընտանիքովդ պիտի փրկվիս։ Պանդաբահին գսեն, Բողոս եւ Շիրա։ Դեր Հիսուս Քրիստոսի հավատա եւ պիտի փրկվիս։ Աբաշխարություն այս է սիրելներ։ Ամբողջովին հավատալ, ամբողջովին դառնալ եւ Քրիստոսի հավատալ։ Եվ գիտեք, հիմա մենք ասենք, որ մենք Քրիստոսի կհավատանք։ Ինչ բան է պետք դառնանք։ Այն բաներն, որոնք մեզ արգել կլան Քրիստոսի մոտենալու։ Այն բոլոր բաները, որ մեզ կարգել են Քրիստոսի մոտենալու, պետք է ցկել եւ Քրիստոսի դառնալ։ Եվ գիտեք այդ ինչպես կլա։ Եվ ծեր ամբողջ, իբեր մեր ամբողջ նվիրումը, սերը, հույզերը, իրակործումները Քրիստոսի ցերքի մեջ կտնենք եւ գսենք, Տեր, մենք պատրաստ ենք ինչ որ կուզես, որ մենք կնենք։ Երկրորդ բառը երկնքի արքայություն սիրելիներ։ Երկնքի արքայություն գնշանակե երկնքի իշխանությունը երկրի վրա։ Այս բացատրությունը երկնքի արքայություն երկու ձևով կգործածվի։ Աստուծո թակավորություն կամ երկնքի արքայություն։ Ինչ է աստուծո թակավորությունը։ Շատ լավ գիտենք ամենքս դրա համառական օրեն, երբ թակավորություն կա, ուրեմն թակավոր կա։ Ճիշտագրակն է։ Երբ թակավոր կա, նշանակի թակավորություն կա։ Երկրի վրա բազմաթիվ թակավորներ կան։ Սակայն այս բոլոր թակավորները մահկանացու են, այսօր կան, վաղը չկան։ Այսօր թակավոր են, վաղը գրնան բարձ հասարակ մարդ լինան, ինան։ Միակ թակավորը երկնքի եւ երկրի մեջ դերը ինքն է։ Հիսուս ինքն է։ Հիսուս ինքը թակավորն է։ Եվ երկնքի թակավորությունը, եւ որ մոդեցած է ահավասի կսե, երրորդ բառն ալ մեջ առնեմ, կնշանակեմ, որ ահավասի քիչ հետ պիտի գա, ո՞վ պիտի գա, Հիսուս։ Եվ Հիսուս ինքը որպես թակավոր մեր սրտերում մեջ պիտի բնակի։ Այսօր Հիսուս նյութապես, ֆիզիկապես սերբուզեմ, երկրի վրա չի թակավոր էր դերևս։ Հիսուս այսօր մեր սրտերում մեջ կթակավորե, եւ մենք Քրիստոսի թակավորության մասնակից ժողովուրդ ենք։ Եվ Քրիստոս մեզ ո՞վ է, որ պիտի հաստատի իր եկեղեցին հավիտենական երկնքի արքայությունը։ Եկեղեցիները, այլ խոսքով, եկեղեցին Քրիստոսի մարմինը, այս երկրի վրա Քրիստոսի թակավորությունը դարածելու կոչված է։ Եվ Քրիստոսի եկեղեցիը, որ գսենք սիրելիներ, ոչ թե բադն է, ոչ թե կահն է, ոչ թե քրագալն է, ոչ թե խաչն է, ոչ թե նստարաններն են, այլ Քրիստոսի եկեղեցին թուն եւ ես ենք, որովհետեւ եկեղեցի գնշանակե նույն հավատքը ունեցողներու խումբ։ Եկեղեցին մարմինն է Քրիստոսի։ Քրիստոս եթե գլուխն է, թուն ցերկն ես, թուն ոտքն ես, թուն մարմինն ես, մենք բոլորս անդամն ենք Քրիստոսի, եւ մենք բարտավոր ենք այդ եկեղեցին աշխուժ բահել։ Եթե ցերկս այսօր ասե, ես այսօր պիտի չաշխատի, պիտի թատրիմ աշխատել է, եթե ոտքս ասե, վաղ ես պիտի թատրիմ, մարմինը չի գործեր։ Այնպես էլ եկեղեցու կյանքի մեջ բոլորիս ներկայությունը անհրաժեշտություն է, եւ անոր համար է, որ եկեղեցին պետք է աճախենք, որովհետեւ աստուծո մարմին կապված կմա։ Եվ սակայն սիրելիներ, Հիսուս ոչ միայն թակավորն է, այլ պեսան է։ Եվ էլ ակրկրական է, սիրելիներ, ամեն մեկ թակավորություն իր օրենքը կունենա, չէ՞։ Հիսուս իր թակավորությունը մեր սրտերում մեջ տրավ, եւ միակ մեկ օրենք տվավ։ Օրենքը, որ բոլոր օրենքներին վեր է։ Եթե կարդանք Հովանու ավետարանի 14-րդ գլխու 15-րդ համարը, գսե. Զիրար սիրելով է, որ մարդիկ պիտի ճանչնան, որ դուք իմ հետևորդներս եք, իմ եղբայրներս եք։ Եթե կսիրեք ձիս, պատվիրաններս պահեցեք։ Հիսուսի թակավորության հիմնական անդամակրվիլը սերն է, սիրելիներ։ Եթե գրծանք սիրել, այն ադեն գրնանք աստուծո արքայության մեջ մտել։ Կշարունակենք։ Երրորդ համար, այս Հովանեսն էր այն անձը, որուն համար Եսայի մարգարեն խոսեր էր ասելով. Անապատի մեջ աղաղագողին ցայնը գսե, դիրոջ ճամփան պատրաստեցեք, հարտեցեք անոր շադիրները։ Անցյալին, սիրելիներ, ճամփաները զիվտ չէին, ասֆալտ չէին, խորտ ու պորտ էին։ Մանավանդ արևելքի մեջ շատ ավելի դաժանագիր էր, եւ
Ջամփա ելելը շատ վտանգավոր էր նույնիսկ։ Մարգարեն Եսայի մարգարեն սիրելիներ, որ քանի 100 տարիներ առաջ խոսած էր, այս հատվածը գտնվի իր 40-րդ գլխում է 3-րդ համարն է։ Գսե պատրաստեցեք դիրոց ճամփան։ Ինչ կնշանակի դիրոց ճամփան պատրաստել։ Եթե այսօր ովևէ մեկ մեծավոր պիտի գա, հանկարծ կեդին կորկեր կբրենք։ Գարմիր կորկեր։ Գամ երբ որ դեմը պիտի այցելե, կաթողիկոս մը, նախակահ մը, իշխան մը, երեսփոխան մը, եթե կեդինը քիչ մը խորտուպորտ է, օրինակ պիտի գա հողը դեսնի, հողը օրհնե, ամեն իմաստով գաբավենք, որ հանկարծ մեկու ոդկը չվիրավորվի։ Դիրոց ճամփա պատրաստել ինչ կնշանակի։ Կնշանակի մարդիկ պատրաստել, որոնք Աստուծո հավատքի մեջ պիտի աճին։ Մարդիկ պատրաստել, որոնք Աստուծո պիտի յետևին։ Եվ Հովանես Մգրտիչը սիրելիներ, ահա ասիկ այդ մարդ եղավ պատրաստելու քալիք Մեսիային ճամփան։ Եվ հետաքրքրական է, Հովանես Մգրտիչը իր անձին համար չաշխատեցավ։ Ուրգե պիտի գիտնանք, որ մարգարեմը մարգարե է իսկական։ Երկու բաներ է սիրելներ։ Առաջին, նախ եթե մարգարեի խոսքը իսկապես Աստուծո խոսքն է, այսինքն Աստուծո համար ըսված խոսքերն են, եւ ոչ թե իր անձին։ Երկրորդ, եթե այդ ըսված խոսքը իսկապես գադարում ունի մեր կյանքի մեջ, որովհետև Աստուծո տված խոսքը սերմի կնմանվի, կնմանի, երբ ցանես անպայմանորեն փերք պիտի դա։ Առանց փերքի ձարմը պիտի կտրվի ինչ-որ քիչ հետ պիտի տեսնենք։ Եվ հին մարգարեններու մեջ նույնիսկ հիշված էր սիրելիներ, որ բիդիկա այն մարդը, որ բիդի Աստուծո ճամփան պատրաստի։ Օրինակ Մաղաքիայի մարգարեի, որ վերջին մարգարեն էր սի, 4-րդ գլխու մեջ 5-րդ համարը, նայեցեք ինչ կսեր։ Ահա ես եղյա մարգարեն բիդի գրգեմ, Դիրոջ մեծ եւ ահավոր օրը քալեն առաջ։ Եղիա մարգարեն պիտի գրկեմ գսե։ Անոր համար շատեր գարձեցին, որ Հովանես մարգարեն, Եղիա մարգարեն է, որովհետեւ նույնիսկ 4-րդ թագավորության գրքի մեջ գգարտանք, որ Եղիա մարգարեն ինքն Հովանես Մգրտիչի պես ուղդե մազի հագուստ կհակներ, կոդի կգաբեր մեջքին։ Արդյոք Հովանես Մարգարեն Եղիա Մարգարեն է։ Այստեղ ուզեմ փակակից բանալ եւ արագ խոսք մասեն։ Այսօր մարդիկ կա մեր մեջը, որոնք վերածնունդին կհավատան, reincarnation, վերամարմնավորումին։ Այսինքն մարդիկ կան, որոնք կհավատան, որ երբ անձը մահանա, անոր հոգին գելե եւ ուրիշի մեջ կծնի։ Եթե արդար կյանք կապրի, անիկա ուղագի տրախ գերտա լավ կյանք, իսկ եթե վատ կյանք կապրի, շատ-շատ վատ կյանք կապրի, գետանիներու մեջ կմտնե, իսկ եթե միջին կյանք կապրի, դարձյալ մարդու մեջ կմտնե, միջին որ ինքզին կպյուրեղացնեն։ Արդյոք այդպես է, եւ արդյոք Հովանես Մգրտիչը այդ reincarnated եղած, վերամարմնավորված Եղիա Մարգարեն է։ Մեր քրիստոնեական գրոնքը, մեր քրիստոնեական հավատքը բացարձակապես կմերժի այդպիսի գաղափար։ Որովհետև ամեն մարդ մեկ հոգի ունի, մեկ մարմին ունի, եւ Հիսուսի խոսքերեն եւ Պողոս Արաքյալի հաստատումներեն գավադանք, որ յուրաքանչյուր մարդ իր մարմինով պիտի հարություն առնե, եւ յուրաքանչյուրը իր գործերու համար պիտի դատվի։ Մարմինով պիտի հարություն առնի։ Եթե ասեք, որ ինչպես կարելի է, ոչ ես կգնամ ցեզ բացատրեմ, ոչ ալ ոյ մեի կգնա բացատրեմ, մեկ բան հստակ է։ Եթե Աստված ոչինչ չեն ստեղծեց երկինքն ու երկիրը եւ ավազեն արավ եւ մարդը ստեղծեց, Աստծո կողմ անկարելի բան չկա։ Եսայի մարգարեի մեջ նույնիսկ կգարտանք, եւ որ Աստված ոսկորներուն հավաքեց եւ անոնց նոր մարմին տվավ եւ շունչ տվավ եւ դարձյալ ոտքի են ան հարություն նման։ Աստուծո կողմ անկարելի բան չկա, որովհետև Աստված Աստված է,
Աստված ստեղծագործն է, մենք ստեղծվածն ենք։ Եսայի մարգարեի 40-րդ գլխու 3-րդ համարն էլ գսե, պատրաստեցեք Տիրոջ ճամփան, արտեցեք անորշավիղներ, ինչ որ արդեն գարտացինք։ Հովանես չեկավ մարդոց ուշադրությունը սիրելներ իր անձին վրա հրավիրելու, այլ եկավ Տիրոջ ճամփան պատրաստելու։ Այսօր որպես քրիստոնյաներ, եկեք անգերց հարց տանք իրար, կամ մենք մեզի։ Մենք եթե քիչ մը Սուրբ Գիրքեն բան գիտանք, մենք եթե ուրիշին վրա քիչ մը ավելի հավատք ունենանք, ուրիշի մը ավելի հավատք ունենանք, կսկսենք փոխանակ մեր Տիրոջ առաջնորդելու, մենք մեր անձին փառապանանք անեն, կսկսենք հբարձանալ, որ տեսակ, տեսակ ինչ գեղեցիկ կխոսեմ որ ես, տեսակ ինչ գեղեցիկ բաներ կսեմ որ ես, տեսակ ես աղոթեցի, հիվանդ առողջացա, ես երդասարդները եկեղեցիկ առաջնորդեմ։ Այսպիսի խոսքեր սիրելիներ, թերևս մեզ կբարձրացնեն, թերևս իսկապես ալ մեր գործը մարդիկ Աստծո առաջնորդեն, բայց գհիշենք Հիսուսի այն խոսքը, որ գսե, ճշմարիտ ճշմարիտ կսեմ ձեզի, անոնք որոնք ինձի դեր գսեն, անոնք չէ որ Աստծո արքայությունը պիտի ժառանգեն, այլ անոնք որ իմ հորս կամ կկատարեցին։ Եվ վերջին օրը երբ ասեն մարդիկ դեր, բայց մենք քո անունով հրաշնյալ կատարեցին, Հիսուս մի դսե ճշմարիտ կսեմ ձեզի, ձեզ չեմ ճանչնալ։ Որով դես սիրելիներ, մեր ըրածը իրարու շնորհք չէ, մեր ըրածը իրարու իրականության մեջ իրարու բարձրացումն է, զիրար բարձրացնելով է, որ մենք պիտի հասնենք Աստծո փրկության։ Ոևէ մեկը փրկությունը իր անձնական փառքին չշտեպե, որովհետև ով որ ինձին փրկված կսկա, արդեն գործանած է։ Այլ ընդհակառակը, Հիսուս կսե, ով որ գուզե բարձրանալ, թող խոնարի, և ով որ գուզե մեծ լինել, թող ծառայե։ Եվ մեր այս հավատքը իրարու բարձրացման, Հովանես ավետարան մգրդիչի մեզ պետք է լասիրներ, այսինքն մեր ամբողջ կյանքը, ամբողջ ուժը, կարողությունները ծառայեցնել անոր, որ ինք մեզի փրկություն պիտի ելնա։ Այլ խոսքով, պատրաստել Տիրոջ ճանապարհը, որովհետև դերը ինքն է, որ մեզի շնորհք կտա, ինքն է, որ գիտություն կտա։ Այլ խոսքով, ոչ թե անձնասիրապար կատարել ինչ որ պիտի կատարենք, այլ կատարել ինչ որ դերը մեզ կպահանջի։ Գշարունակեմ, Հովանես ուղդի մազեշինված հագուստ ուներ և մեջքին գաշի է կոդի, իր գերագուրը մարախ և վայրի մեղր էր։ Ըսի արդեն, երբակայցեք այսպիսի դարօրինակ մարդը այսօր մեզի հանդիպեր։ Սակայն նայեցեք շարունակությունը, դա 5-րդ համար, Երուսաղեմեն, ամբողջ Հրեաստանեն և Հորդանանի գետի բոլոր շրջաններեն մարդիկ իրենք էր տային, և իրենց մեղքերը խոստովանելով անոր ձեռքով կմգրտվեին Հորդանան գետին մեջ։ Բոլոր մարդիկը իրենք էր տային, Երուսաղեմեն, ամբողջ Հրեաստանեն և Հորդանանի գետի բոլոր շրջանները։ Այլ խոսքով, այդ ամբողջ միջին արևելքի կենտրոնական բաժինեն մարդիկ իրենք կտիմեին։ Ինչու կտիմեին? Իրենց մեղքերը խոստովանելու։ Հակոբոս Արաքյալը գսեց սիրելիներ, ձեր մեղքերը իրարու խոստովանեցեք, որպեսզի ձեր հիվանդությունները ձեր մեջ են հեռանան։ Խոստովանին կնշանակե ձեր պազադին դարաբանկեն, ցավեն, մեղքեն։ Օրինակ, եթե ոևէ մեկը իր եղբորը նեղություն ասուցած է, քողություն ըրած է, ոչրակորձություն ըրած է, կամ ձածուկ մեղքեր կործած է, անպայմանորեն Աստծո ցայնը, որ խիղճ անունով մեր սրտի մեջն է, միտի գրծեմ ես, միտի դարաբեցնեմ ես, միտի հիշեցնեմ ես, որ անդրադառնանք մեր այդ բոլոր սխալներով։ Ոևէ մեկը ձեզ մեր ներողություն, փարիք ըրած է և խիղճ դանչած է իրեն, որ ինչու փարիք ըրած ես։
բացարձակ, ընդհակառակը, կհունակը ստացել եք, չէ՞, ստացել եք, որ տարբեր խաղաղությունը, տարբեր ուրախություն մեզ պատածել, մինչեր եմ բզդիկ անգամ չարությունը, կողությունը, անորենությունը ռածել, հանգարց այս անձանուտ ցայնը մեզ գրծած է, տարաբած է, եւ ինչու՞, որովհետեւ մենք գոչված ենք Աստուծո նկարագրով ապրել, այսինքն արդարությամբ, սրբությամբ, մաքրությամբ, եւ այստեղը սիրելիներ, երբ գսե Խոստովանին, երբ դուն այդ մեղքդ երթաս Խոստովանիս, քո ամենի հարազատիդ, անոր որ դուն իսկապես կվստահիս կամ գրոնավորին, վերջ ինչ կսկաս, կսկաս, որ այլևս այդ ցավը, այդ դարաբանքը, այդ հանցանքը մեջը դուրս ելավ, ազատեցար, եւ ահավասիկ մարդիկ երթային Խոստովանելու Հովանես Մկրտիչին, եւ նա եւ հետաքրքրական է, անոր ցերկով կմկրտվեին հորդարանք հետի մեջ, մկրտությունը Հովանես Մկրտիչենը սկսավ, թե ոչ Հիսուսենը սկսավ, եւ Հովանես Մկրտիչի մկրտությունը արդյոք նույն մկրտությունն էր, ինչ որ է Հիսուսի թերաթրած մկրտությունը, ոչ սիրելիներ, Հովանես Մկրտիչի դված մկրտությունը տարբեր մկրտություն էր, Հիսուսի դված մկրտությունը տարբեր մկրտություն էր, այստեղ ուզեմ այս մասին անդրադառնալ, որպեսզի հստակ երբով գիտնանք եւ սխալի մեջ չինանք, որովհետեւ սիրելիներ, Հովանես Մկրտիչի մկրտությունը աբաշխարության մկրտություն էր, մեղքերու թողության մկրտություն էր, սակայն ադիկա քրիստոնեական մկրտությունը չէր, օրինակ մտերելու համար ցեզի գուզեմ կարդալ Կորս Կարակելոցի գիրքեն 19-րդ գլխու 1-7-րդ համարները, այնտեղ երբ որ եպեսացիները, որոնք ընդունած էին Հովանես Մկրտիչի գոմե մկրտությունը, առաքյալներում կհանդիպին, դարձյալ սակայն կմկրտվին, որովհետև նայեցեք ինչ կպատահի, մինչ Աբողոս Կորինթոս կգտնվեր, Բողոս Քաղաթիայի եւ Փրուկիայի գոմեր մտտել է իդ Եփեսոսի չափ, ուրեմն Եփեսոս եկա Բողոս առաքյալ, եւ նայեցեք ինչ պատահեցավ, այստեղ դիրոջ աշակերտած մարդիկ գտնելով հարցուց անոնց, Եփեսոսի մեջը մարդիկ կային, որոնք դիրոջ կհետևեին Հիսուսի, սակայն հարցուց իրեց Բողոս առաքյալ, Սուրբ Հոգին արիք, երբ հավատացիք, երբ որ դու Քրիստոսի հավատացիք, Սուրբ Հոգին ստացաք, անոն պատասխանեցին, նույնիսկ չենք լսած, թե Սուրբ Հոգի մգա, Սուրբ Հոգի մասին չենք լսած, ինչ է Սուրբ Հոգին, Բողոս հարցուց, հապա ինչով մկրտվեցաք, պատասխանեցին, Հովանեսի մկրտությամբ, Հովանեսին կով կացերը մկրտվեր են, եւ Բողոս ասավ, Հովանես ժողովուրդը մկրտեց մկրտությամբ, որ մարդիկը աբաշխարության կհրավիրեն, բայց գսեր, որ հավատան անոր, որ իր մեջ ետ պիտի կար, այսինքն Հիսուս Քրիստոսին, եպեսացիները ասիկա լսելով դեր Հիսուսի անունով մկրտվեցան, իսկ երբ Բողոս ցերկը դրավ անոնց գլխուն, Սուրբ Հոգին իջավ անոնց վրա, անծանոթ լեզուներով կխոսեին ու կմարգարեանային, անոնք ընդամենը շուրջ 12 հոգի էին, հետաքրքրական է, անոնք Սուրբ Հոգի մասին լսած չէին, եւ հետեւաբար երբ որ ասի, որ ինչ է, Բողոս առաքյալը ասավ, Հովանեսի մկրտությունը աբաշխարության համար էր, բայց իսկական մկրտությունը Հիսուս Քրիստոսի հավատալով է, եւ երբ ցերկը վրան դրավ, անոնց Սուրբ Հոգին եկավ, եւ անոր համար սիրելիներ, մենք երբ որ մկրտություն կկատարենք, ինչով կկատարենք, չուրով եւ Սուրբ Միրոնով, չուրը որպես խորհրդանիշ մաքրության, իսկ Սուրբ Միրոնը խորհրդանիշ Սուրբ Հոգի ստացման, Սուրբ Հոգին ինքն է, որ մեզ կվերանորոգե, նոր մարդ կդարձնե, Աստուծո անդամակիր կդարձնե, Աստուծո զավակ կդարձնե, եւ մկրտությունը պայման է բոլորին, բոլոր քրիստոնյաներուն, մկրտությունը թուրն է, նույնիսկ բոլոր խորհուրդները ստանալու, հինգ դագարանի մեջ մկրտությունը քոյություն ուներ, ոչ եւ այո,
Ոչ, որովհետև ճուրով մգրդություն գոյություն չուներ։ Բայց մգրդության պես ուրիշ ուխտ ունեին 5 դակարանի մեջ։ Թլպադության ուխտը։ Աստված հրահանգած էր, որ արու զավակները թլպադվեին։ Բողոս Արաքյալ գսի թլպադությունը մարմնական չէ, նոր ժողովրդին այլևս։ Այլ թլպադությունը հոգիի մեջ է, այսինքն պետք է հոգիը դուրս հանես մեղքը, գդրես ստապես։ Բայց Հիսուսի խոսքով մգրդությունը նոր նշան է Աստծո եւ մարդու միջեւ։ Հիսուս ինքը սա Մատթեոսի ավետարանի վերջավորտյան։ Ինչ կացեք, մգրդեցեք եւ բոլոր ասկերը ինձի ժողովուրդ դարձուսեք։ Հարցումը. Քանի տարեկանին պետք է մարդ մգրդվի։ 30 տարեկանին։ Ինչ որ այսօր գսեն զանազան խմբակներ։ Գամ մեծահասը լալեն յետքը։ Ոչ, մգրդության համար ժամանակ գոյություն չունի։ Հայրերը կմեկնեն, որ երբ Մովսես գարմիր ծովեն անց կբացավ, գիշեր չէ, Եգիպտոսի ժողովուրդը պիտի աներ և առաջնորդեր խոստացված երկիր, և գարմիր ծովին գավազանը զարգավ և ջուրերը բացվեցան, ճիշտ է, և մեջեն անցան ժողովուրդը, և երբ որ թշնամիներ եկան, ծովը փակվեցավ և թշնամիները խեղդվեցան։ Գսեն հայրերը, որ այդ ձովեն անցքի ժամանակ անիկա մգրդություն էր մարդոց։ Եվ այդ անցքի ժամանակ միայն մեծահասակները գային, թե ոչ նաև փոքրերը։ Եվ կամ, երբ որ Աստված լորամարկիները գրկեց, ջուրը փխեցուց և ժողովուրդը առաջնորդեց անապատի մեջ, միայն մեծերը գային։ Եվ կամ, Գործ կարակելոցի մեջ, քիչ առաջ որ գարտացին նույնիսկ, գսի Արաքյալ, եթե համադաս, մգրդվիս ամբողջ ընտանիքով պիտի բրկվիս, միայն մեծ էին ընտանիքի մեջ։ Եվ կամ, երբ որ Հիսուս ասավ կացեք և մգրդեցեք, ասավ որ 30 տարեկան եղողները մգրդեցեք, ավասի կտեսնեք սիրելիներ, որ ավետարանի մեջ բացարձակ կերպով տարիքի հարց չի տրվի, ընդհակառակը, Աստվածաշունչի մեջ կսվի մգրդեցեք, որտեղ մգրդվին կնշանակեսի Աստուծո զավակ դառնալ, Աստուծո ժողովրդին անտամակրվիլ։ Եվ ով է այն մայրը կամ հայրը, որ իր զավակին համար գսպասե, որ մեծնալով վերջը ինք որոշե բժշկի երթալ կամ ոչ, կամ որոշե դպրոց երթալ կամ ոչ։ Եթե զավակը հիվանդ ըլլա, հայրը մայրը գսե, որ տղաս, գիտես, պետք է մեծնաս, մեծերու թեղ առնես, այն ադեն բժշկվիս։ Մգրդությունը ճիշտ այս է սիրելիներ։ Հորմը և մորմը հոգևոր բարդավորություն է իր զավակը Աստուծո ընտանիքին անդամ դարձնել։ Եվ որ զավակ մգծնի դունի մեջը մամամ ու բաբամը չես էր, որ դղաս վա մեծնայդ վերջը որոշե, որ դու մեր ընտանիքի մասը վիտկազնես կամ դուրսը։ Բայց զավակները մեծներ հոգևոր դաստիարակությամբ շատ կարևոր է, որպեսզի զավակները հետո գարչանց մնան Աստուծո տանը։ Որովհետև երբ որ դու դունիդ մեջը քո զավակը չես դաստիարակել և դանդիրություն չես ուներ, ուրիշներ դանդեր կգնան զավակիդ։ Եթե մենք մեր հոգևոր կյանքի մեջ դանդիրություն չունենք, այնադեն դանդիրություններ շատ կլինեն։ Այսալ աբաշխարության մասին սիրելիներ, Հովհանես Մգրդչի, այս ուզեցի գիտնանք, որ Հովհանես Մգրդչի նված աբաշխարական մգրդությունը տարբեր է, քան Հիսուսի։ Եվ շարունակությունը, երբ Հովհանես տեսավ շատ մը սադուկեցիներ և պարիսեցիներ, որոնք իր մեջ մգրդվելու եկած էին Սավանոց, ով էին աս սադուկեցիներ և պարիսեցիներ, երբ ու պարովս են միայն։ Պարիսեցիները սիրելիներ հրեա գրոնական մեծ խմբակ մնային, որոնք ավդային օրենքի դարացի կործատությամբ, ով որ օրենքը դարացի կործատրեր, գարդարանար։ Եվ նաև ավդային հայրերու ավանդության, գսեն որ հայրեր ավանդությունն են, ադոնք պետք է կործատրենք։ Եվ սակայն ասոնք հռոմեական իշխանության թեմեին և գգարձեին, որ և ավդային, որ հռոմեական իշխանությունը իրենց Աստուծո գոմեն դրված բադիժ մներ, որ իրենք չէ մնացած Աստուծո հավատքի մեջ։ Իրենք անձնական բարեբաշխության ավդային։ Իսկ երկրորդ խումբը սատուկեցիները, որոնց մեջ բազմաթիվ հրեա ուսուցիչներ կային, բազմաթիվ հրեա դրոնավորներ կային, ասոնք այդ սիրելիներ ընդհանրապես քահանաները փակացած, ասոնք գդարբեր էին փարիսեցիներին երկու իմաստով, թե կրոնական իմաստով, թե քաղաքական իմաստով,
Քաղաքական իմաստով անոր համար որ հռոմեական իշխանության իրենք շատ հաշտ էին, իսկ կրոնական իմաստով որովհետև իրենք չէին հավատար հոգիներու հարության, մարմիներու հարության, վերջին հարության, չէին հավատար հրեշտակներուն եւ հիշեք որ նա Հիսուսի հետ հարց ունեցան ասելու համար որ մեր քաղաքի մեջ 7 եղբայրներ կային որ ամուսնացան մեկ-մեկ ամուսնացան նույն գնոջ հետ որովհետև օրենք է որ եթե դիմ ամուսնա ամուսինը մեհ մարտու մեհ եթե մարտը մերնի պետք է մարտուն եղբայրը այդ նույն գինը առնի եւ գսեմ որ 7 եղբայրներ կային 7-ն ալ նույն գինը արի մերա մերան վերջնա գինը մերա հիմա հարության օրը որու գինը պիտի լասի գա Հիսուս ստարծավ սա որ հարության օրը ոչ գին առնել կա ոչ գին դալ կա ավասի գինեն չէին հավատար եւ դարձյալ իրենց մասին գործ կարակելոց եթե գարտակ 23-րդ գլուխը 8-րդ համարը հոնդեղը դստակ երով իրենց հավատարիքներու մասին մի խոսվի եւ ավասիկ նայեցեք ընդհանրապես որ գրոնավորները փակացած է այս մարտիկ եկան Հովանես Մկրտիչ կոտ մկրտվելու համար այսինքն ինչու իբրև թե աբաշխարելու բայց Հովանես Մկրտիչ նայեցեք ինչ է սա իրենց ամիջապես իջ ջերու ծնունդներ այսինքն իջ գնշանգել օծ օծերու ծնունդներ ով սավ ցեզի դե գրնակ աստուծո դալիկ պատիժե փախչի չգարձեք որը սավ այսին եթե մգրդվիկ աստուծո պատիժե փախչի մենք ար սիրեներ չգարձեք որ եթե մենք մամայով բաբայով քրիստոնյա ծնած ենք ասելով պիտի փրկվի չգարձեք որ մենք մգրդված ենք ասելով պիտի փրկվի ոչ Ասկե եթե կորձով ցույց տվեք թե աբաշխարած եք աբաշխարության բդուղներ պետք է տանք մենք մեր քրիստոնեական հավատքին բդուղներ պետք է տանք Հակոբոս Արաքյալի խոսքը հիշեցեք հավատքը առանց կորձի մնաց է եթե մենք աբաշխարության արդար կորձեր չտանք սիրելիներ մենք այլևս չենք կարող բրկվել Եվ գշարնակե Դուք ցեզի մի խորիկ թե գրնակ բադիժեն ազատի լսելով մենք Աբրահամի որդիներ ենք ոյդեւ իրենք կսեն մենք Աբրահամի որդի ենք Սոուատ մի դսեր այսօր ամերիկացին այսինքն եթե Աբրահամի որդի ես ուրեմն կփրկվես իրենք կհավատան որ Աբրահամի որդի են լալով մի դիպրկվին գսե մարկարեն գսեմ ցեզի որ Աստված այս քարերեն ալ գրնա Աբրահամի որդին էլ հանել Աստված առաջին մարդը ստեղծեց ինչեն ավազին Աստված կնաս կարերեն հանել Աբրահամի որդի Աբրահամի որդի չի նշանակել ծնունդով բնական Աբրահամի որդի է լալ այլ ինչ էս որ Աբրահամ արդար մարդ էր դուք այդ բարդավոր եք արդարը լալ գսե Հովանես Մկրտիչը նույնպես այլ այսօր սիրելիներ մեզի Հիսուս ինքալ սիրելիներ Եթե Մատթեոսի դարձյալ նույն ավետարանը 12-րդ գլխու 34-րդ համարը եւ 23-րդ գլխու 33-րդ համարը գարտան, նույն ցեւով Հիսուս այդ գրոնավորներուն նույն խոսքը ասավ. Իջերու ծնունդներ, օծերու ծնունդներ։ Ինչու օծերու ծնունդներ, որովհետեւ օծը խորամանկ է, օծը խաբեբա է եւ Հիսուսի խոսքը, որը զգուշացեք բոլոր անոնցմե, որոնք ոչխարի մորթով քայլեր են եւ Հիսուս երբ որ օրը Փարիսեցիներուն հետ խոսակցություն ունեցավ ասավ որ դուք ոչ թե Աբրահամի զավակներն եք այլ ծեր հորը սատանայի զավակներն եք մեծ խոսք է ասի դա այսինքն անոնք որոնք Աստուծո կամքը չեն կատարել անոնք որոնք թուրսեն Քրիստոնյա Երևան փայտ, սակայն ներսեն քայլեր են, անոնք չեն գնար Աստուծո ժողովրդի մաս կազմեն։ Եվ ահա Վասիկ Հովանես Մկրտիչի խոսքը գսե աբաշխարության բդուղներ ցույց տվեք, կորձո ցույց տվեք ձեր աբաշխարությունը։ Հարցումը բոլորիս ուղված է այսօր։ Մենք մեր ցանկով մեր քրիստոնեությունը կարժևորենք։ Մենք մեր ցանկի մեջ քրիստոնեությունը կապրինք։ Բզիկ օրինակ մը պիտի դամ։ Անոնք որոնք միջին արևելքի մեջ ապրած են, կամ ապրած են շրջանագին մեջ, ուր քրիստոնեությունը նվազ է, հաճախ մենք մտահոգություններ ունեցած ենք։ Այսինքն, երբ որ դեր մնենք օտարավի մեջ սեպենք թե, ես նկատած եմ ասիկա, ոմանք ածախ նայած են, խոստովանիմ ես ալ սկիզբները, եւ
վախով, ծածկելով, մածկելով մեր գործքի վրա խաչմը ծեվացուցած ենք անել։ Ես դակավին երկու օր առաջ գիրակի օրը Սուրիայեն։ Սուրիայեն եկած ճանապարհիս վրա տեսա մարդիկ սահմանին վրա, իբանան Սուրիայի սահմանին վրա, քորքերը բարած են, իսլամ, կեդին ծրած են, գաղութեն։ Ով կանցնի, ով գերտա, ով գուկա, իրենց հոգը չէ։ Գաղութեն հպարտությամբ, համարձակությամբ։ Հավատքի ճշմարտությունը մեզի է, բայց հավատքի գործադրությունը ճշմարտաբար իրենց է։ Ինչու մենք ալ համարձակությամբ պիտի չգարնանք այդ մեր հավատքը արտահայտել։ Ինչու պիտի չգնանք խաչ անել։ Հավատքի կյանքը արտահայտություն պետք է գտնի մեր մեջը, ոչ թե միայն ծածուկ երկով, այլ համարձակությամբ, որովհետև հիշեցեք խոսքը Աստծո, եթե Աստված մեր հետ է, ով գրնա մեզի հագարագնալ, ով գրնա մեզի թպնալ, ոչ ոք։ Եվ գշարունակե, Գացինը արդեն իսկ պատրաստ է ձարերը իրենց արմատներեն գտրելու, այն ձարը, որ բարի բդուղ չի դար, պիտի գտրվի և գրակ նետվի։ Գացինը արդեն հասեր արմատներուն, ով կգտրե Գացինով, Բարդիզբանը, ինչը կգտրե, այն ձարը, որ բդուղ չի դար։ Բարդիզբանը հիմա սիրելներ Աստված ինքը, և ձարը մենք ենք։ Ան որ մեզ մե բդուղ չի դար, ավելորդ է աս աշխարհի վրա մնալը, ավելորդ է Աստու արքայության մեջ փերը լալը, պիտի գտրվի և ձար գրագն էտվի, գրագնալ Աստուծո տատաստանն է, դժողքն է։ Եվ նայցեք, զգուշանանք այս սերմերեն, որոնք մեզ որպես ձար գրնան աջեցնել, բայց բդուղ չեն դար։ Լավ ասկացեք, շատ մը խմպակներ գրնան մեզի հունդ նետել, և մենք որպես ձար գրնանք աջիլ, բայց բդուղ գրնանք չդալ։ Եվ Աստված ադի է, որ պիտի գտրե։ Պիտի գտրե այն խոսքով այն ձարերը, որոնք իբրև թե քրիստոնյա են, իբրև թե քրիստոնյաներ կպատրաստեն, բայց իրականության մեջ բդուղ չեն դար, որովհետև բդուղ դվող ձարը իր անձին բդուղ չի դար, ձարը իրեն համար բդուղ չի դար, որո՞ համար գտա ձարը բդուղ, ուրիշին համար։ Խմպակներ կան, նույնիսկ քրիստոնյան ունին դար, որոնք իրենց անձին միայն կուզեն բդուղ դար, իրենց խմպակին մեջ կուզեն բդուղ դար։ Մենք մեզ մեր յուրաքանչյուրը բարդավոր է որպես սերնահատիկ ուրիշի մեջ ծանվելու։ Մեզ մեր յուրաքանչյուրը բարդավոր է որպես բդուղ ուրիշը քաղցրացնելու։ Հիսուսը սիրելիներ հստակ կերպով գսե, այն ձարը, որ բդուղ չի դար, պիտի կտրվի և նետվի։ 7-րդ գլխու մեջն է Մատթեոսի, 19-րդ համար։ Եվ գշարունակե, նայցեք շատ գեղեցիկ կերպով, ես ձեզ շուրով կմգրդեմ ապաշխարության իբրև նշանավ, ասեք ինքն ալ գսե Հովանես մգրդիչը, ապաշխարության նշան որպես ձեզ շուրով կմգրդեմ, բայց ան որ ինձ մեզ հետ կուկա, անիկա ձեզ Սուրբ Հոգիով և գրակով պիտի մգրդեմ։ Ինչ է Սուրբ Հոգիով մգրդությունը։ Սուրբ Հոգիով մգրդությունը ճիշտ ինչ որ մենք Սուրբ Հոգի որպես նյութական իմաստ միրոնը մեր հոգին վրա գարնենք, մեր մարմնին վրա գարնենք, բայց նաև գրակով գսե։ Գրակը և Սուրբ Հոգին ինչ է հատկանիշը։ Գրակ ինչ կնե սիրելիներ, ամեն բանի առաջ լույս կուտա, երկրորդ չելմություն կուտա, երրորդ կմաքրե, աղտոտությունները գայրե։ Սուրբ Հոգին ճիշտ այդ է։ Աստուծո Հոգին երբ որ մեր մեջ կմտնե, հիշեցեք մարգարեին ասած խոսքը, որ գսե, ես նոր հոգի պիտի տապեմ ձեր մեջ, իմ հոգիս պիտի տապեմ, գսի Աստված։ Այսինքն մեզ պիտի լուսավորե Աստված, պիտի մաքրե մեր աղդություններեն և պիտի չերմացնե մեր հոգիները։ Եվ Քրիստոս ինքն է սիրելներ, ինքն է, որ մեզի որպես գրակ պիտի կա, Հովանես Մկրտիչը հավասիկ է, ինքն է, որ պիտի կա, ես չեմ։ Եվ գշարունակե, անիկա ինձ մե ավելի հզոր է և ես անոր գոշիկները գրելու իսկ արժանի չեմ։ Ոչ թե հագնելու գոշիկները, այն նույնիսկ Քրիստոսի գոշիկները շարգելու արժանի չեմ գսել, որովհետև իմ ըրած մգրդությունը բարձ մգրդություն է ապաշխարության համար, բայց իր մգրդությունը մաքրելու մգրդություն է։ Եվ մաքրել կնշանակի սիրել զգուշնա։ Նայցեք, երբ որ դեղը գրակ տապինք, գրակ կարնե, չէ՞ ամեն ինչ, և ամեն ինչ գալի, ինչ որ թուղթ է, ինչ որ պլաստիկ է, ինչ որ
գրագին հետ գալի երթա ինչ կմնա օրնակ եթե գրագի մեջ ոսկի տապես ոսկին կմնա այո կմնա դա գրագա գալի բայց կմնա գմակրվի գզդվի այնպես էլ ոսարակյանը գործադրի մենք ոսկի մեջ պետք է պայլին հնոց բիդիկա բրով դեպ գրագը կուրան մեզ բիդի անցնե գրագը եթե ոսկի մեջ ենք բիդի մնանք այլ խոսքով եթե մեր գործերը արդյունք տված են բիդի մնանք Աստիղերը առակ կանցնի, որդև ժամանակը գտաբաճանեմ ես, եվ վերջավորությունը գսե հեծանոցը իր ծերքին ամբիդի մակրե իլ գալը, ծորերը հավակի եշտեմարանի մեջ, իսկ հարդը այրե անշեց գրագով։ Գիտեք, եթե տաշտերու մեջ տեսած եք, երաժանիկով բարդիզվանները ծորերը վեր գնետեմ, հարդը ովը մեկ կոմ գպչե, ծորերը մեկ կոմ գհավակվի կարին, ճիշտ է Աստված այդպես մի դիկան է։ Վերջի դատաստանի օրը, արդեն Եձանոցը այդ պարը, վերջի դատաստանը կխորտանշի։ Աստված մի դիկա մեզ մեր գործերով չապե։ Եթե մենք քարի իմ նման, ծորեն նման ադոք հասկենք, բիդի իր ինանք իր արջևը, իսկ միս հովը բիդի պճե, բիդի երտա։ Եվ դերը, հետաքրքրական է, գսե ծորենը բիդի հավակե շտեմարանի մեջ։ Աստված մեզ բիդի չծկե, նայցեք շատ գեղեցիկ հույս է ասիգա։ Աստված մեզ իր շտեմարանի մեջ բիդի հավաքե։ Հիսուս մեզ իր շտեմարանի մեջ բիդի հավաքե, այսինքն մեզ իր դունին բնագիչները բիդի դարձնե։ Իսկ հարթը գրագի մեջ բիդի այրե։ Անոնք, որոնք ուզեն հարթը լալ, ազատ են։ Իսկ անոնք, որոնք ծորեն ուզեն լալ, շատ նվիրական բարդականություն ունին։ Այն է, որ հավատքի բդուղ պետք է տան։ Հարդ ուզող, ըլլալ ուզողները տողջի մտավոքվին։ Առանց գործի հարդ կլան արդեն։ Բնական հարդ կլան։ Իսկ անոնք, որոնք ծորեն ուզեն ըլլալ, աշխատանք պիտի տապեն։ Եվ այդ աշխատանքը մեր հավատքի արտահայտությունն է։ Օրենքը գրտեմ սիրելներ։ Չի պավեր անունով քրիստոնյանը, աշխատանքով, հավատքով, մենք որպես մարդիկ երիտասարդ տարեց բադանի կամ փոքրիկ ամենքս բարդականություն ունենք Հովհաննես Մկրտիչի նման ամենուրեք խոսելու ճշմարտությունը առանց վախնալու ամենուրեք Աստուծո փառքի մասին պատմելու եւ ոչ թե մեր անձին ամենուրեք մեր ցանկերը Աստուծո որպես ընդունելու բադարակ բեղնավորելու արադացնելու Որովհետև սիրելիներ, եթե մենք միտուզենք հավիտենական կյանքը ժառանգել, մենք պետք է նախ ամեն բանի առաջ մեր անձերը պետք է մաքրենք, մեր անձերը լուսավորենք, մեր անձերը չերմացնենք Աստծո հոգիով։ Ես կարոտեմ, որ Աստծո հոգին, ինչպես որ առաջնորդած էր Հովհաննես Մկրտիչը, այնպես էլ առաջնորդեմ մեզ։ Աստծո հոգին, որ շունչն է, կյանքն է, Բոլորիս կյանքերու մեջ մտնե վերանորոգե մեզ, Աստծո հոգին, որ ստեղծագործության ընթացքին ինքն էր, որ ամեն ինչ կանոնավորեց, գաղութեմ, որ Աստված ձեր բոլորին դուները եւ ձեր քաոսային հոգիները խաղացնե եւ կանոնավորե։ Եվ ինչպես որ Աստծո հոգին, որ գվերանորոգե, վերանորոգե ձեզ, վերանորոգե մեզ բոլորս, զորացնե, զորացնե մեզ բոլորս, որպեսզի մենք կարենանք ոչ թե երեկի նման հովի դիմաց շարժին, այլ ամուր հաստարմատ գաղնի ելանք, որպեսի մեր կյանքի մեջ կարենանք Քրիստոսի զորությամբ, անոր հոգիով եւ Աստուծո պարքին համար ապրիլ մակուր եւ հավատարիմ քրիստոնեական։ Եկեք այս հոգիով մենք գարտանք ներսես շնորհալիի հայրապետի կրած հավատոն խոստովանի մեն հուր գենտանի Քրիստոս այսինքն ամահական գրակ Քրիստոս դունը եւ ատկի վեջ դեր որմիայով եւ հայրներով ավարտենք։ Գարտանք բոլորս, գրակ անմահական Քրիստոս, որ պոքե մեջս հուրը ու սիրույն, որ երկիր ծկեցին, որպեսի այրե աղդը հոգիիս եւ մակրագործե խլչ մտանքս սրտիս, Որպեսի չնչե մեղքերը մարմինիս, ես սրտիս մեջ, կիդությանը լույսը վարեն,
որ մենք ու առածներուտ եւ ինձի մեծ մեղամուրիս։ Ամեն ինչ ընդամենը սիրելի է։ Ամեն։